Լսի, զայլա մի տար, սպասի, էլի, տես ճղճղան ձենով համի խոսի։ Հիմա հարցը հետևյալն է. նոյեմբերի 9-ի հայտարարությունը ով ա ստորագրել։ Այն օրը ճշտել ենք, Պետրոսը չի։ Ես էլ չեմ ստորագրել, Քոչարյանն էլ չի ստորագրել, Սերժ Սարգսյանը։ Էդի ստորագրել է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ ինչ որ վերաբերվում է Ադրբեջանին, բխում է Ադրբեջանի շահերից, ասենք օրինակ Սուրեն Պապիկյանի եւ Ալեն Սիմոնյանի հայրենի քաղաքը, իրանց հայրենիքը, Ակնան, Աղդամը, Ադրբեջանին հանձնել է, էդի արվել է։ Քարվաճառը հանձնել է, արվել է։ Հələ ընդ բաներ կա, որ գրած չի, բայց արվել է, ասենք պաշտպանության բանակ պիտի զորք չգնա, զինվորական համազգեստով մարդ Արցախ չգնա։ Էդի սա Հայաստանի կողմից է։ Ադրբեջանի կողմից ոչ մի կետը չի պահպանվել։ Իշխանությունն էլ դու ես, գնացել ես, կոտրածը ձեռով թուղթ ես ստորագրել ու չես կարում։ Դրա պատասխանը ով պիտի տա։